Արագածոտնի համայնքի բնակչուհի Զարիկ Պողոսյանը արդեն 40 տարի ապրում է գյուղում և նրա խոսքերով նախորդին տեղացած կարկուտը և ուժեղ քամին աննախադեպ էին։ Խաղող մթերող ընկերության հետ 9 տոննայի պայմանագիր էր նախապես կնքել։ Բնության չարանակ ընկալը ձախողել է բոլոր ծրագրերը։ Ոչ մի եկամուտ չկա, տունը կրիշնատար է, չկա, այգին էլ խաղողը չկա։ Այս տարի պայմանագիր եկան կապեցին 9 տոննայի, քիչ կապեցին, որտեղ ասին տեղ չունենք։ Հիմա այդ կապած պայմանագիրը մնաց սառույցի վրա։ Ինչ անենք, չգիտենք, այդքան վարկ, այդքան տոկոս, այդքան պարկ, այդքան ծախս, այդքան բուժանույթ, լավ, դուք գիտեք բուժանույթի գինը արժեքը ինչքան է, հեկտարի ինչքան բուժանույթի ծախսա գնում։ Համայնքի կենտրոնում հավաքվածները ներկայացնում են իրենց կրած վնասները, Արագածոտն համայնքի ղեկավարը համագյուղացիներին հուսադրում է վաղ առավոտից արդեն Արագածոտնի մարզպետարանի աշխատակիցները եղել են գյուղում եւ հաշվարկել բոլոր վնասները։ Շատ սարսափելի է, նույնիսկ ասենք տարին աղետ ես չէի նկատել։ Հիմա դեսրանից հետո ժողովուրդ այսօր իմ համայնքի բնակիչներ սպասում են խաղողի եկամուտին վարկերի տակին, թե ոնց պետք լինի, ես չեմ կարող ասել, պետք է կառավարություն լուրջ ուշադրություն դարձնի հարցերին։ Այսօրվա վիճակով ես անցյալ տարի իմ համայնքում հանցնել ենք 1100 տոննա խաղող, բայց այսօրվա դրությամբ երևի 1 կիլոգրամ խաղող չավակենք դաշտերը։ Կարկուտից բացի այստեղ մեծ վնասներ է հասցրել նաև ուժեղ քամին բնության արհավիրքին, չի դիմադրել անգամ բարձրավոլտ էլեկտրասյունը։ Համայնքը հոսանքազրկված էր, բայց գյուղացիներին ավելի շատ մտահոգում էր իրենց վարկային պարտավորությունները։ Հենց այդ խնդիրները քննարկելու համար Հայաստանի տարածքային կառավարման և զարգացման նախարար Դավիթ Լոքյանը գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանի և Արագածոտնի մարզպետ Գաբրիել Գոզալյանի ուղեկցությամբ այցելեցին Արագածոտն համայնք։ Կարկուտից տուժել են համայնքի շուրջ 190 հեկտար խաղողի այգիները, փլուզվել են շուրջ 20 տների տանիքներ։ Կառավարության անդամները եղան նաև կարկտահարված խաղողի այգիներում տեղում ծանոթացան պատճառված վնասներին։ Նախարար Դավիթ Լոքյանի խոսքով մարդիկ հիմնականում բարձրացել են նաև վարկերի համաներման հարցը։ Մարդկանց առաջի և հիմնական խնդիրը վարկային ռեսուրսների խնդիրն է, որոնք վերցրել են և օգտագործել են փաստորեն այգիները մշակելուց։ Ամենահիմնական հարցը ուրեմն մարատորիումի խնդիրն է վարկերի հետ կապված։ Երկրորդը ուրեմն այս տանիքների հարցի վերականգնման խնդիրն է, քանի որ մի քանի տանիքներում տեսանք 3-4 մանկահասակ երեխաներ, որոնք արդեն խոնավության մեջ են ապրում։ Ընդհանուր առմամբ շատ մեծ ծավալներ են, պետք է քննարկենք վարչապետի հետ մենք այս բոլոր հարցերը և ճշգրիտ լուծումներ տանք, որպեսզի շարունակականություն ապահովենք գյուղատնտեսության և ապրելու նաև։ Վարկերի հարցը առանցին քննարկվի, իհարկե այդպիսի դեպքեր եղել են, նախկինում են եղել, կառավարությունը համապատասխան որոշում է կայացրել, խնդրել ենք բանկերին, որպեսզի երկարաձգեն այդ ժամկետները, որտեղ հասկանալի է, թե մարդը եկամուտ չունի, բերք չի ստանալու, վարկերը հնարավորություն չի ունենալու փակել, դա հասկանալի է։ Այնպես որ բոլոր դետալներով քննարկվելու է կառավարությունում այդ հարցերը, ինչ հնարավորություն կա, պետությունը կաջակցի։ Հիշեցնենք, որ հուլիսի 10-ին երեկոյան տեղացած հորդարադանդրևի և Կարկուտի հետևանքով տուժել է նաև Արմավիրի շուրջ 18 համայնք։ Լուրջ վնասվածներ ունենք մոտ 18 համայնքներում Արմավիրի մարզում, շատ մեծ կորուստներով, սկսած դեղցից, բանջարաբոստանային կուլտուրաներից, խաղողի մասսիվ տարածքներից։ Արագածոտնի մարզում փաստորեն կարելի ասել ամբողջությամբ կործել ենք մոտ 600 հեկտար խնձորի այգիներ Կարպի Հովանավանի տարածքում, եղած 1000 հեկտարի մի փոքր մասը ներքևի հատվածում պահպանվել է, մնացածը կործված է։ Նախարար Դավիթ Լոքյանը երեկոյան նաև Արմավիրի մարզեր այցելել։ Այստեղ էր նաև վարչապետ Հովիկ Աբրահամյանը, տեղացած Կարկուտի պատճառած վնասներին տեղում ծանոթանալուց հետո քննարկվել են ձեռնարկվելիք միջոցառումները, հատուկ հանձնաժողովները հաշվում են վնասի չափերը։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն այսօր Արագածոտնի մարզ։